Կարծես աստղերը երկնքից իջած լինեն երկրի վրա։ Այսքան լույս մի տեղում ապշելու է։ Սա կոչվում է էլեկտրականություն։ Այնքան հրաշքներ կան ձեր աշխարհում։ Եվ դուք այնքան սովորական եք դրանց նայում։ Այնպես եք ապրում, կարծես ոչ մի արտասովոր բան չկա։ Դու կարող ես այստեղից զանգել Ալեքսանդրին, խոսել իր հետ։ Իմանալ ինչպես է, իրեն տեսնել այդ փոքր սարքի մեջ։ Եվ դա ձեզ համար սովորական։ Ժամանակներն իսկապես փոխվել են։ Տեխնոլոգիաները զարգացել են։ Աշխարհն ուրիշ է։ Իսկ մարդը։ Մարդը նույնն է մնացել։ Մարդիկ դեռ երազում են։ Կարոտում են։ Սիրում են։ Սիրում եմ։ Երևի։ Ուղղակի էլ ոչ ոք սիրո համար չի մեռնում։ Սիրուց պետք է ապրել։ Բա Ռոմեոն ու Ջուլիետը։ Պաստորեն Շեքսպիրել եք կարդում։ Նույնիսկ նայում ենք։ Եթե կարողանայիր մի քիչ երկար մնալ, Միհրան, այնքան բան կա, որ ես կուզեի քեզ ցույց տալ, չես պատկերացնի, օրինակ կգնայինք միասին թատրոն։ Դասական գործ գնայինք, հետո ես քեզ աստղադիտարան կտանեի, գիտե, ես համոզված եմ քեզ դուր կգար, ու հետո գիտես, որ կարելի էր գնալ։ Ներիր, ներիր ինձ։ Միայն թե կարողանայի քեզ հետը ստանել։ Կգաս ինձ հետ։ Ես։ Այո, ինչ կլինի։ Կյանքը նորից կսկսենք։ Բայց դա հնարավոր է։ Իհարկե։ Միևնույն է, քեզ այստեղ ոչինչ չունես կապող։ Ոնց չունեմ, բա ալիկը։ Բա գործս։ Իմ քաղաքը։ Այնպես ես խոսում, կարծես ուրիշ երկիր եմ քեզ տանում։ Միհրան, այն աշխարհը, որտեղ ապրում եմ ես ու քո աշխարհը, այնքան տարբեր են, հավատա, դրանք տարբեր երկրներ են, կարելի ասել։ Սակայն մենք միասին կլինենք։ Այնքան ռոմանտիկ է հնչում։ Քո հետ կտեղափոխվեմ 1800-ականներ։ Ականատես կլինեմ պատմական իրադարձություններին։ Միասին կճամփորդենք։ Փարիզ կգնանք։ Ուր ցանկանաս։ Եթե քո համար ճակատագրով այլ կյանք նախատեսված չլիներ։ Նենց ոնց իմ աշխարհն է իր միջից քեզ դուրս հանում, ու նենց ոնց դու ես այստեղ օտարնին իմ հետ կլինի, եթե ես կամ քո հետ։ Ես թույլ չեմ տա դու քեզ օտարս գաս։ Ես ով կլինեմ։ Ու հետո քո վերադարձը կկորցնի իմաստը, եթե ես քո հետ կամ Միր։
Բայց ես շատ կուզեի։ Անկեղծ։ Ու հետո երբ վերադառնաս, խնդրում եմ այդ քարերը հանկարծ չփորձարկես նորից։ Չգաս։ Դա ես կորոշեմ։ Ուրեմն որոշի, որ էլ չես գալու, որովհետև դա կխանգարի համից համքես։ Խոստացի, որ էլ չես գա։ Չեմ կարող խոստանալ։ Դա ես չեմ խոստանա։ Բարի լույս։ Կարծեցի առանց ինձ ես գնացել։ Իհարկե չէ, գնացել էի Պոնչիկ բերելու։ Պոնչիկ։ Արի ճանապարհին փորձես։ Միհրան հերիքանա ես։ Ինչու։ Լարվում եմ։ Լավ։ Որցի շատ համովա։ Իսկապես համեղ է։ Նման մի բան փորձել եմ Մադամ Սավուար հյուրատանը։ Ընկերոջս հետ այնտեղ մի գիշեր կացություն հաստատեցինք։ Դու որ խոսում ես մեկ-մեկ ոնց որ գիրք կարդամ 18-19-րդ դարի լուրջ եմ ասում։ Սակայն վերջին էջերը չկան։ Քարերից այդպես էլ չխոսեցինք։ Քեզ մոտ են դրանք։ Քարերն ինձ մոտ չեն, բայց դա ժամանակավոր է։ Ինչն է պատճառը, ավելի հստակ կասես։ Աշատից այսօր կվերցնեմ Միհրան։ Սակայն ինչի՞ չի վերադարձնում։ Ինչ է ասում։ Աշատի հարցերը թող ինձ, ես այդ հարցերը կլուծեմ, հա՞։ Կարծեմ խնդիրները տղամարդն է պարտավոր լուծել։ Աշոտը խնդիր է եւ ես պարտավոր եմ լուծել։ Միհրան, դու Աշոտին չգիտես։ Դու առհասարակ նոր ժամանակների տղամարդ կամ ընդհանրապես չգիտես։ Աշոտին 10 մատիսպես ճանաչում եմ։ Մեծ աղմուկ կբարձրացնի ու ես գիտեմ Աշոտի ինչ խնդիրներ կարող է ստեղծել։ Վստահում ես ինձ։ Բարև ձեզ։ Բարև Սամի։ Մենք պետք է խոսենք։ Եթե երեկվա բացակայությանս մասին է խոսքը, բացատրեմ։ Չէ, երեկվա մասին չի խոսքը։ Բարև ձեզ։ Արամ ջան։ Սամի, Ալբերտ, իմ սենյակ։ Ինչ հաճելի արաբոտա, չէ։ Արամ ջան, եկա։ Ալեքսանդր, այս տանից շան հոտ է գալիս։ Մի կենտրոնացի։ Ինչպես թե կարծես մուկ մորթած լինեն։ Ո՞, մուկ։ Շատ լավներ։ Ես քեզ այսօր լրիվ ուրիշ կողմից եմ բացահայտում, ընկերս։ Երբ Ֆրանսիայի բժշկական համալսարանում էի սովորում, այնտեղ կենթանիների վրա փորձարկումներ էին կանում։ Մուկ, գորտ, արնետ։ Ուժս։ Ուժս։ Լսի, չեմ ուզում ասածը շատ շոկի մեջ քեզ գցի, բայց հիմա Ֆրանսիայում գորտերին ուտում են։ Ինչպես թե։ Տենց, իսկ շանոտի պահով մի մտացի։ Մի քանի իր են բերել աղբանոցից, պետք է Սահմին երեկոյան վերադարձնի տիրոջը։ Ինչ իրեր։ Չենք տալիս ավելորդ հարցեր, օքեյ։ Դուրս են գալիս, գալիս ես, չէ։ Սենց ես գալիս։ Ուր ենք գնում։
Լսի, ինկերոջս նոր պրոյեկտ եմ վստահել TV-ում, չգիտեմ ոնց երդվում եմ։ Հիմա ես այսօր պետք է գնամ որպես հոգեբանական աջակցություն, պատկերացրիր։ Միայն հասկացա, որ պետք է աջակցեմ։ Էդ արդեն հերիք է, օքեյ։ Իրականում կասեի տանը մնայիր, ուղղակի սահմանին խոստացել եմ, որ մեկ վայրկյանից ավել քեզ տանը մենակ չեմ թողնելու, պատկերացրիր։ Ոչ, ինքս չեմ ցանկանում տանը։ Թույն, ընտիր, շատ թույն մոտիվացիա է, արի գնացինք։ Ինչ դա ոնց կբացատրես։ Պարոն Ասոյան, կներեք իհարկե, բայց իրոք չեմ հասկանում ինչ կա բացատրելու։ Ոնց, դու ի՞նչ ասեցիր մի հրաժ ժամագործյան։ Ասեցի։ Դու ասեցիր հայտնի մասնագետ։ Ես ասեցի, որ լավ մասնագետ է, ինչքանով է հայտնի, ինչքանով չէ, այդ մասին չեմ խոսել, Ալբերտ։ Իսկ ոնց կբացատրես, որ նրա մասին ոչ մի տեղ ոչ մի բառ չկա։ Ոչ մի սոցիալական կայքում, ոչ մի աշխատանքային պորտալում, ոչ մի բազայում, ոչ մի տեղ, ես ամենտեղ նայել։ Էլի բացատրեմ, բայց եթե թույլ կտաք, Ալբերտի վարկածներն են ինձ հետաքրքիր։ Օհ, ես սիրով կկիսվեմ իմ վարկածներով։ Իրականում, այդ քո Միրան Ժամագործյանը լրիվ այլ մարդ է։ Ուրիշի ուղարկած շպիոն։ Սամի, կներեք։ Դու գոնե փաստաթղթերը նայել ես։ Անձնագիրը կարաս ցույց տաս։ Ինչ ես անում։ Դե քանի որ մարդու անձնական տվյալները ցույց տալ չի կարելի, ես կարող եմ ցույց տալ այն, ինչ ձեռքիս տակա, պարոն Ասոյան, խնդրեմ։ Միրան Ժամագործյան, վեբ ծրագրավորող։ Հա, մեկ էլ IT մասնագետներին Վիկիպեդիայում չեն փնտրում, Ալբերտ։ Ես անունարա, ես այս կայքը երեկ եմ նայել։ Պարոն Ասոյան, կարող եմ գնալ աշխատել։ Գնա։ Չէ, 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 մի րոպե, այստեղ մի բան են չի արամ։ Հուշում, եթե մի տարդ նույնիսկ սխալ ես գրում, համակարգը չի բերում այդ մարդուն, Ալբերտ։ Այստեղ մի բան են չի։ Դե լավ, Էրիկա, բավական է արդեն։ Բավական է այդ քո դավադրությունների ու շպիոնների մասին այդ վարկածներդ առաջ բերես։ Հասկացանք։ Թյուրիմասություններ, անցավ գնաց։ Թող մարդիկ աշխատեն, Ալբերտ։ Չէ՞ որ բոլորս մի գործ ենք անում։ Սահմիի թիմի հաջողությունը բոլորիս հաջողությունն է։ Ձեր թույլ տվությամբ։ Արամ, ես երեկ եմ ես կայքը նայել, այստեղ մի բան ինչի։ Ես անկեղծ եմ ասում, քո համար շատ եմ անհանգստանում։ Օֆիսում հոգեբանի սենյակ կա, կարող խոսես, մի քանի սեանս հաճախես։ Սահմի, քեզ չթվա թե համոզեցիր ինձ։ Ես չէի էլ փորձում։ Ես կիմանամ, թե հետովա։ Ես Արամի պես միամիտ չեմ։ Ես չգիտեմ, թե տվյալները ոնց են հայտնվել, բայց կիմանամ։ Օքեյ։ Եկեք հասկանանք։ Այո, շատ կարևոր է, որ հասկանանք։ Մենք ստիպված խաբում ենք քո պատճառով ու ամբողջ գիշեր Միրան ենք փնտրում։ Հա, ու հետո Ալբերտը գալիս է ինչ-որ տարօրինակ բաներ է խոսում, մենք չգիտենք մեզ ոնց պահենք։ Ու հետո մենք էլ չէ՞ պիտի իմանանք ով է Միրանը։ Ընկերներ, ես ձեզ ասել եմ, չէ՞, այս նախագիծն ինչ կարևոր է ու բարդ։ Ու նաև ասել եմ, որ Ալբերտն ամեն ինչ անելու է, որ նախագիծը մեր ձեռքից վերցնի։ Միրանը ընդհանեն եկել է մեզ օգնելու, աշխատելու է հավելվածի վրա։ Իսկ եթե ճիշտ է, շպիոնա հա Միրանը։ Ով է դենց բան ասել։ Ալբերտի թիմն է տարածում, ամբողջ կորպորացիան խոսում է, որ մենք ստեղ ինչ-որ շպիոն ենք պահում։ Միրանը շպիոն չի։ Լավ, Միրանը շպիոն չի, բայց վստահաբար դուք էլ ճիշտ չեք ասում։ Ճիշտ չեմ ասում։ Այդ դեպքում ո՞րն է ճիշտը։ Օքեյ, Միրան Ժամագործյան ծնվել է 1820 թվականին Ալեքսանդրապոլում, ներկայիս Գյումրի։ Մեր ժամանակաշրջանում հայտնվել է ինչ-որ մոգական քարի օգնությամբ, որը կոչվում է Քրոնոս։ Ես չգիտեմ դա ոնց է տեղի ունեցել, հիմա իրանց մոտ 1848 թիվն է
Ուղղակի մենք այդ քարերը կորցրել ենք ու չենք կարողանում Միհրանին հետ վերադարձնել իր ժամանակաշրջան։ Ու հիմա փնտրում ենք։ Չէր ուզում ճիշտ ասել, այդպես էլ ասա։ Փորտադիր պիտի հեքիաթ օրինես։ Ճիշտ է։ Հեքիաթ։ Այ Հենեն, գտա։ Հաճելի միջավայր է, ինչ խոսք։ Չէ, դու արի, արի։ Լռություն, մատոր։ Կադրում եք դուբլ երկում։ Օգնեցեք, Գոր, Միհրան Ժամագործյան, ես ցանկանում եի օգնել ձեզ։ Ուրախ եմ, որ ձեզ ոչ մի վտանգ չի սպառնում։ Տեսարանը չի ստացվում։ Տեսնենք։ Ահա մենք չենք խանգարում, չենք խանգարում, Միհրան դեմ։ Բոլորը տեղերում, սկսում ենք։ Քարերը։ Լսի, քարերը մոտս չի տուն։ Գնանք տուն կտամ։ Աշոտ, դու իմ հետ տուն տունիք ես խաղում, քարերը տուր։ Բաղը կտամ։ Օքեյ։ Ինչ ես անում։ Զանգում եմ ոստիկանություն, ասեմ, որ մտել տնիցս գողություն են արել ու հետո ինձ շանտաժի են ենթարկել։ Մի րոպե լսի ինձ։ Քարերը իմ մոտ չի։ Վերցրել են պարկի դիմաց։ Ուր են քարերը, Աշոտ։ Պարքի դիմաց վեկալել են ձեռիցս։ Ահա դե հիմա ինչ անեմ։ Մտածում եկա հավաքեմ կտամ։ Հիմա եթե վաղը $10,000 չտամ, ինձ էլ այդ քարերն էլ մոռացի սահքը վերացնեմ։ Տոնասում ես։ Դե հիմա ինչ անեմ այդ իրավիճակը։ Լսի, ես գիտեմ, որ դու հավաքած փողում ես։ Լուրջ ես ասում։ Դե հա, հիմա է դա միակ տարբերակը։ Քեզ քո քարերն ա պետք, ես էլ վաղը պիտի պարկ տամ։ Արի, դու ինձ $10,000 տուր, ես տանեմ տամ իրանց, քարերը վերցնեմ, հետո խոստանում եմ, քո պարկը ես հետ կտամ։ Կարող ա սկսենք արդեն։ Հեսա մի րոպե կսկսենք։ Ես ժամանակ չունեմ։ Ալիք, լավի։ Լսի, ես ընկերը չտա ունի ինչու էր։ Միհրան, ինչի։ Չի ուզենա նկարվել։ Չէ, հաստատ չէ։ Ապե լսի, կխոսամ կրկնակի հոնորարով։ Չի ուզի, ես գիտեմ, որ չի ուզի։ Ես ձեզ գործնական առաջարկ ունեմ։ Իսկ մենք արդեն գնում ենք։ Արի։ Ալիկ, լսի։ Ալիկ, ալիկ, սպասի։ Լսի, ես լավ առաջարկ ունեմ, բայց Կարեն արդեն կոկորդիս է, ընկերդ այն է, ինչ ինձ պետք է։ Ահա, բայց այդ հետո, հետո կխոսանք, Միհրան։ Սկսեցիք, մատոր։ Վերջ, պրծակ հեզնից։ Նույնի ես է եզում հարցնել, պրծակ հեզնից։ Լսի, կարի ես ամեն ինչը մորանանք ու սկզբից սկսենք, լավ։ Հենց լավ բան ասեց իր Աշոտ։ Արի ամեն ինչը մորանանք։
Միհրան? Միհրան! Ինչ եղավ? Եվ կարծում եմ դա պատահական չէ։ Հավանաբար ես այստեղ հարագ եմ ծերանում։ 200 տարեկան եմ։ Օրգանիզմս էլ է երևի 200 տարեկան։ Այդ պատճառով ինձ լավ չեմ զգում։ Գիտես Սահմին։ Ոչ, Սահմին պետք չէ ասել։ Չեմ ցանկանում ավելորդ անգամ նրան անհանգստություն պատճառել։ Քարերը կվերադարձնեն եւ ես կվերադառնամ այնտեղ, որտեղից եկել եմ, եւ ամեն ինչ կարգին կլինի։ Չի եկել Սահմին։ Չէ, դեռ հեսա կգա։ Պետք է գնալ նրա մոտ։ Արի հիմա սկզբի համար դու նստի, արի։ Սկոշ, նստի։ Կարգին է, կարգին է, ամեն բան կարգին է։ Ես իմ ձեռքով քեզ կորցնում եմ։ Ես իմ ձեռքով։ Сегодня в подмосковном концертном зале Крокус Сити Холл за несколько минут до начала концерта группы Пикник произошло. Александр, я сгинул. Несколько мужчин, минимум 4 человека, даже с автоматами. Եթե քեզ համար միևնույն է քրոջ այդ ճակատագիրը, ինձ համար միևնույն չէ։ Ես գնում եմ Սահմիին փնտրել։ Միհրան, ինձ համար էլ միևնույն չէ, երթվում եմ։ Օքեյ, արի մի ժամ սպասենք, եթե մեկ ժամից չեկավ, նոր կգնանք, լա՞վ։ Կարիք չկա, ես եկա։ Սահմի։ Ինչու ուշացար։ Ուղղակի Աշոտի հետ մի քիչ երկար խոսեցինք։ Ինչից խոսեցիք։ Տվեց քարերը։ Քարերը քեզ մոտ են Սահմի։ Չտվեց, բայց ասաց երկու օրից կտա։ Ստիպված ես երկու օր էլ մնալ։